Մինչև հաղորդումը դիտելն անպայման բաժանորդագրվեք ալիքին սեղմեք զանգի կոճակը, որպեսզի բաց չթողնեք նոր և իրական պատմությունները։ Ողջույն, հավատացած եմ, որ շատերդ եղել եք Փարիզում, շատերդ էլ պլանավորում եք այց, արվեստի, նորաձևության և սիրո քաղաք, ուստի կլինեք ուշադիր։ Եթե շենքերի վրա տեսնեք մեծ և հատուկ զարդարված թվեր, ուրեմն դա նախկինում եղել է բորդել, այսինքն հասարակած տուն։ Միգուցե դրանցից որոշներն այժմ էլ շարունակում են գործել։ Սովորաբար այդտեղ լինում են ամբողջովին փակ պատուհաններ և շքամուտքի մոտ կախված կարմիր լապտեր։ Ամենահայտնի և շքեղը եղել է Լե Շաբանեն, որը գործել է 1878-ից 1946 թվականներին։ Այն գտնվել է Փարիզի Լուվրի թանգարանի հարևանությամբ, որի ստեղծման արժեքը կազմել է 1,7 միլիոն ֆրանկ։ Յուրաքանչյուր ննջասենյակ ունեցել է իր ոճը, այդ թվում ճապոնական, չինական, հնդկական, մավրիտանիական։ Ճապոնական ոճի նախագիծն ու դիզայնն իր շքեղությամբ 1900 թվականին համաշխարհային ցուցահանդեսում մրցանակի է արժանացել։ Հասարակած տան պատերը եղել են ծածկված հանրահռչակ նկարիչ այլանդակված արտաքինով Տուլուզ Լոտրեկի նկարներով։ Նա եղել է բորդելների մշտական հաճախորդներից, իսկ կյանքի վերջին տարիներին հենց այդտեղ էլ ապրել է, վարակվելով վեներական հիվանդությամբ, ինչի հետևանքով էլ մահացել է։ Այս հայտնի բորդելի մշտական հաճախորդը եղել նաև Գի դը Մոպասանը, որն այնքան է ոգևորվել մավրիտանիական սենյակով, որ իր առանձնատանը ստեղծել է այդ սենյակի կրկնօրինակը։ Մշտական հաճախորդը եղել նաև Մեծ Բրիտանիայի արքայազն, հետագայում նաև թագավոր Էդուարդ 7-րդը։ Հնդկական սենյակը եղել է նրանը։ Մահճակալի գլխավերևում կախված է եղել արքայազնի զինանշանը։ Սենյակում եղել է կարապի տեսքով հատուկ լոգարան, որում թագավորը մարմնավաճառների հետ շամպայնով լոգանք է ընդունել։ Հետագայում այդ լոգարանը 112,000 ֆրանկով գնել է Սալվադոր Դալին։ Սենյակում եղել է նաև հատուկ բազկաթոռ արքայազնի խրախճանքների համար։ Եղել են դեպքեր, երբ այս հաստատությունում են հյուրընկալվել արտերկրի պաշտոնյաներ, ինչը ստացել է այց սենատի նախագահին անվանումը։ 1924 թվականին բացվել է մեկ այլ շքեղ հասարակած տուն՝ 122 անվանումով։ Այստեղ եղել է 22 սենյակ, այդ թվում ծովահենների համար, որտեղ մահճակալը եղել է ճոճվող նավակ և ըստ այցելուների ցանկության թափվել է աղաջրի կաթիլներ։ Եղել է նաև արևելյան ճեպընթացի սենյակ, որտեղ լսվել են գնացքի ձայներ։ Եղել է նաև հռոմեական սենյակ, Վերսալի հայելապատ դահլիճ, ինչպես նաև ծղոտապատ գոմ։ Հատուկ պահանջարկ է ունեցել միջնադարյան ինկվիզիցիայի սենյակը։ Հատկանշական է, որ յուրաքանչյուր հինգշաբթի պատերազմից այլանդակված վերադարձածների համար կազմակերպվել են անվճար երեկոներ։ Այս բորդելում հատուկ տեղ է զբաղեցրել կից ռեստորանը, որտեղ մատուցողուհիները եղել են միայն գոգնոցով և բարձրակրունկներով։ Մշտական հաճախորդներ են եղել Էդիթ Պիաֆը, Մարլեն Դիտրիխը, Չարլի Չապլինը, Քեթրին Հեփբըրնը և այլք։ Եղել է նաև Սֆինքս անունով բորդել, որն ունեցել է եգիպտական ոճ և եղել է լյուքս կարգի։ Այստեղ սիրել են հաճախել Հիտլերն ու ֆաշիստական Գերմանիայի մեկ այլ պարագլուխ, պատերազմական հանցագործ Հերման Գյորինգը։ Այժմ այս բորդելները ծառայում են որպես հյուրանոցներ կամ բնակելի տներ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին բորդելները փակվել են, սակայն գործող մնացել են 31-ը, որոնք սպասարկել են օկուպանտներին։ Պատերազմից հետո գերմանացիներին սպասարկող կանանց մեղադրել են դավաճանության մեջ, սափրել են գլուխներն ու ճակատներին դաջել նացիստական կեռխաչ։ 1946 թվականին պաշտոնապես արգելվել է բորդելների գործունեությունը, սակայն մարմնավաճառությունը ոչ, նրանք գործել են գաղտնի։ Ֆրանսիայում բորդելների գործունեության կասեցումից հետո շատերը կարծում են, որ սիրո քաղաքում ինչ-որ բան պակաս է, քանի որ բորդելները Փարիզի անքակտելի մասն են հանդիսացել։ Այսպիսով, երբ կայցելեք սիրո և նորաձևության քաղաք, անպայման հետաքրքրվեք, արդյոք ձեր ամրագրած հյուրանոցը նախկինում չի եղել հասարակած տուն, իսկ ձեր ամրագրած համարում միգուցե տեղի են ունեցել օրգիաներ։ Սովորաբար հյուրանոցի տերերն այդ մասին փաստում են մեծ ակնածանքով։ Եվ չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, հավանել տեսանյութն ու մեկնաբանություն թողնել։